Yeterim CBC FM'in orijinal tovarkumunu Xosapova Motenigar Jamaliyev Sabina Bayramı. Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետությունը բարձր է գնահատում ադրբեջանական պետության և ժողովրդի ջերմ վերաբերմունքը։ Այս մասին հայտարարել է Հյուսիսային Կիպրոսի թուրքական հանրապետության նախագահ Էրսին Թաթարը։ Նա շնորհակալություն է հայտնել նախագահ Իլհամ Ալիևին, Շուշայում կայանալիք թուրքական պետությունների կազմակերպության ոչ պաշտոնական գագաթնաժողովին հրավիրելու համար։ Ես սիրով ընդունեցի այս հրավերը և կմասնակցեմ հուլիսին կայանալիք միջոցառմանը։ Թուրքերի նկատմամբ Իլհամ Ալիևի եղբայրական վերաբերմունքը մեզ շատ է ուրախացնում։ Նա միշտ խոսում է թուրքական միասնության կարևորության և ապակայում դրա նշանակության մասին, ասել է Թաթարը։ Ադրբեջանի կառավարության փլային և համաձայնեցված միջոցառումների արդյունքում փետրվարի 20-ին երկիրը հայրենադարձվել Ադրբեջանի Հանրապետության 7 քաղաքացի, 5 երեխա և 2 կեն, որոնք պահվել են Սիրիայի ճամփարներում։ Ինչպես հայտնել են արտաքին գործերի նախարարությունում, նախ պարզվել է հայրենադարձների գտնվելու վայրը, իհնությունը քաղաքացիությունը ապահովել նրանց տեղափոխումը Թուրքիայի տարածք։ Իրաքից և Սիրիայից Ադրբեջանի քաղաքացիների հայրենադարձության համար պատասխանատու պետական կառույցների ներկայացուցիչներին գործուղվել Թուրքիա, որ հայրենադարձների բժշկական հոգեբանական փորձակումություն է անցկացվել։ Թուրքիայում Ադրբեջանի դեսպանատունը համակարգման աշխատանքները իրականացրել, մեր քաղաքացիներին տրամադրվել են Ադրբեջանի Հանրապետության վերադարձի վկայականներ և թռիչքի տոմսեր։ Հաջորդ փուլում նախատեսվում է իրականացնել հայրենադարձների սոցիալական վերականգնումը և հասարակության մեջ վերաինտեգրման միջոցառումներ։ Ադրբեջանի Հանրապետության կառավարությունը կշարունակի ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ օտար երկրի պետությունների տարածքում զինված հակամարտությունների զոհ դարձած Ադրբեջանի քաղաքացիներին հարյունադարձության համար։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում Վրաստանի խորհրդարանի պատվիրակության ղեկավար Գիվի Միկանացեն նամակ է հղել ԵԽՎ-ի նախագահին։ Ինչպես հայտնել են Միլի Մեջլիսից, նամակում մտահոգություն է հայտնվել ԵԽՎ-ում Ադրբեջանի խորհրդարանի պատվիրակության լիազորությունները չվավարացնելու վերաբերյալ բանաձևի ընդունման կապակցությամբ։ Միկանացեն կոչ է արել վերանայել այդ բանաձևը, տվյալ որոշման բացասական հետևանքները վկանխելու համար։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից 20-ը Ադրբեջանի Ղարաբաղի շրջանում իրականացված լոկալ բնույթի հակաբեկչական միջոցառումներից հետո շարունակվում է հատուկ ծառայությունների կողմից կանոնավորված հայ-ժողովականների առաջնորդների նկատմամբ հետաքննությունը։ Այս մասին ասել Ադրբեջանի գլխավոր դատախազ Քյամրան Ալիևը Միրշահին Աղայևին տված հարցազրույցում։ Քննչական խումբը ներառում է բազմաթիվ պետական կառույցներ, որովհետև անջատականները բազմաթիվ հանցագործություններ են կատարել, ճշտվում է նրանցից յուրաքանչյուրի կատարած առարկը։ Վերլուծում և ուսումնասիրում ենք 1987 թվականից ի վեր կատարված բոլոր հանցագործությունները, դրանք բոլորը ֆիքսված են, ասել է գլխավոր դատախազը։ Քյամրան Ալիևը նշել է, որ առաջիկայում նրանց վերջնական մեղադրանք կառաջադրվի, քրեական գործերը կփոխանցվեն դատարան։ Միջազգային կազմակերպություններն, ինչպես նաև մի խումբ երկրներ, ականատես կլինեն թափանցիկ, համապարփակ և օբյեկտիվ դատավարության։ Ոստիկանության աշխատակիցները համալիր միջոցառումների շրջանակներում Խանքենդի քաղաքում հերթական անգամ զենք զինամթերք են հայտնաբերել։ Ինչպես հայտնել են Ադրբեջանի ներքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից, մասնավորապես հայտնաբերվել և արգրավել է 17 ինքնաձիգ, 5 ատրճանակ, 73 ձեռքի նռնակ, 5 որսորդական հրացան, տարբեր տրամաչափի, 4821 պարկուչ և այլն։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշերոնի թերակղզում սպասվում է փոփոխական անբավարարություն, հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն երեկոյան թերակղզու որոշ հատվածներում հնարավոր է թույլ անձրև, Քամին Հարաֆարեֆելյան, օդի ջերմաստիճանը գիշեր կգազմի 1-3 աստիճան տաքություն, ցերեկը 4-7 աստիճան տաքություն, Ադրբեջանի մարզերում կդդվի հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն որոշ լեռնային և նախալեռնային շրջաններում հնարավոր են տեղումներ, ծյանտեսկով, օդի ջերմաստիճանը գիշեր կգազմի 0-5 աստիճան տաքություն, ցերեկը 6-11 աստիճան տաքություն, լեռնային շրջաններում գիշերը 5-10 աստիճան ցուրտ, ցերեկը 0-5 աստիճան ցուրտ, Շուշա, Խոջալու, Խոջավենդ, Խանքենդիում սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 4 աստիճան տաքություն, Աղդամ, Ֆիզուլիում 7-8, Ջաբրայել, Զանգիլան, Գուբատլիում 3-4 աստիճան տաքություն, Լաշչունում և Քելբեջարում 2-3 աստիճան ցուրտ։
Արյուր 2 ու 7 FM